ձար եսօր մերտուն ցույց տամ, նվիրեմ քեզ։ Մաման էլ տանը չի գաքաս։ Ինչ։ Ասում եմ մաման էլ տուն նա գաքաս, լիքը անով բաներ ասարկեր, համ կհյուրասիրվես, համ էլ աստղադիտակդ կտամ։ Ռուսական նամակներ են։ Հա, բայց ես մեկ անասյա։ Բարի լույս։ Էդ ի՞նչ է։ Ինչ ես հասկանում, ես չեմ կարա թույլ տամ, որ իմ պատճառով քո հետ ինչ-որ բան լինի։ Օքեյ։ Մերի։ Իսկ ինչա պետք դեր համար։ Ինչ գիտես Մարկոսյան Աբելի մասին։ Ալո։ Աբել։ Գևորնա։ Գևոր։ Ինչ որ չեմ հիշում։ Գևոր։ Կոֆե քմես թե հենա փոքր ես։ Ուրա պապան։ Անհանգիստ եք, որ Արինան գնացել է ձեր օրը տեսնելու։ Հա, արա։ Մի գնա։ Ես եմ կանչել։